Չէ, ամեն ինչ իրար ես խառնում, լսիր, դո, սա դոն է, դո, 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 լսում ես, դո, տիկին, իրականում ես միայն հեռախոսի ձայնն եմ լսում. Ա, ճիշտ է. Տիկին, դասի ավարտին 5 րոպե է մնացել, կարող ենք հաջորդ անգամ շարունակել. Հա, լավ, կարող ես գնալ. Ալո? Բժիշկ Ջենովա, ես եմ Աննան, չէ, ոչ, Ջովաննան տանը չէ, բայց եթե ուզում եք ինձ ասեք. Դուրը մի փակիր, չաո Ջովա, չաո Կոնչետի. Իմացել ես? Հա. Հյուրանոցատիրոջ այգում երկու դիակ է հայտնաբերվել։ Սպանել է Ատիլիոյին ու դիակը պարտեզում թաղել։ Հիմա գոնե գիտեմ ինչ տեսք ուներ հայրս։ Հիմա վերջապես գիտենք, թե ինչ է եղել։ Ինչ սիրուն էր։ Հա, շատ, շատ սիրուն էր։ Ջորդանոյի համար էլ կաղոտ եմ։ Ընկերս էր։ Ամեն ինչ վերջացած է, մամ։ Խնդրում եմ, արի ամեն ինչ մորանանք, մորանանք այդ ամենը։ Ու զրոյից սկսենք։ Կաշխատեմ մորանալ, մամ։ Խոստանում եմ, կմորանամ, մամ։ Մտեք։ Չեմ խանգարում։ Չէ, չէ, ներս արի։ Իմացա, որ առաջ են քաշել։ Շնորհավորում եմ։ Սերժանտ, չէ՞։ Այո, լեյտենանտ։ Արի վերջտան դուքով խոսելուն։ Վաղուց չէինք հանդիպել։ Ինչով եմ պարտական այցիդ համար, սերժանտ։ Դե, ուզում էի ասել, մահանալուց առաջ վերջինը ես եմ տասել կոմսկալի գարիսին։ Ու գիտեմ, որ դուք, ավելի ճիշտ դու, շատ կապված էիր նրան։ Կապված? Որքան եմ սիրել նրան կենդանության օրոք ու որքան եմ ատում մեռնելուց հետո։ Ողջ կյանքում հավատացրել է, որ կնքա հայրս է, թեև իրականում հայրս է եղել։ Բայց նրա վերջին խոսքերը քեզ էին ուղված։ Ինչ խոսքեր։ Ասաց, որ Աստված գուցե ների իրեն, բայց նա ում ամենաշատն է սիրում, այսինքն դու, չներեց իրեն։ Դրա համար ինքնասպան եղավ, նրա զղջում նա անկեղծ էր։ Կալիգարիսը մեծ ցավ է պատճառել այն կնոջը, որ ինքը սիրեմ ողջ կյանքում։ Դրա համար երբեք չեմ ների նրան, երբեք։ Ներիր։ Շնորհավորում եմ, սերժանտ։ Շնորհակալ եմ, լեյտենանտ։ Ոստիկանությանը հենց քեզ նման մարդիկ են պետք։ Շնորհակալ եմ։ Իսկ դու երբ ես մտադիր աշխատանքի վերադառնալ։ Իմ արկածներն այսքանով ավարտվում են։ Չափից շատ վնաս եմ հասցրել, Լիկատա։ Շատ եմ ցավում այդ վիճեի համար, բայց պիտի հրաժարական տա։ Ես էլ եմ այդպես կարծում։ Մարդասպանի կինը, այն էլ ինքնասպան եղած, չի կարող մեր նախագահը լինել։ Իսկապես չի կարող։ Տիկնայք։ Տիկնայք, ես ու Սիլվիան նույնպես այդպես էինք մտածում։ Ինքնասպան եղած մարդասպանի կինը չի կարող ներկայացնել մեզ, բայց նայեք, թե ինչ են գրում։ Հարավցիները լավ մարդիկ են։ Վիտոլի կատայի սպանողը Լիդո Լիգուրեի խոշոր խաղացողներից է։ Սպանվածի ոստիկան եղբորն առաջ են քաշել։ Եթե չպաշտպանվենք, շուտով հարավցի կոմիսար կունենանք։ Դրա համար ես կքվիարկեմ Էդվիջե Կալիգարիսի օգտին, որովհետև չեմ կարծում, որ հարավցիները լավ մարդիկ են։ Ես նույնպես չեմ ուզում աֆրիկացի ոստիկանապետ ունենալ։ Պարզ եմ արտահայտվում։ Բոլորդ ձերք բարձրացրեք։ Այս կողմն եք։ Ժպիտ։ Որտեղ եք տպելու լուսանկարը։ Լիդո Թերթի այսօրվա համարի քաղաքային քրոնիկայում։ Լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։
Իմ լավագույն ոստիկանի կենացը, որն այսօր սերժանտ է դառնում։ Ու եղբորս Վիտոյի կենացը։ Վերջապես արդարություն հաղթեց։ Եվ շնորհակալ եմ վստահության համար, չնայած որ հարավցի եմ։ Շատ եմ հարգում սերժանտ Լիկատային։ Դուք նրա քենին եք, չէ՞։ Ներեցեք ինձ։ Սպասիր, Կարմե, չես կարող հեռանալ այստեղից։ Կանավալեն ասաց, որ քեզ մենակ չթողնեմ։ Պիտի հսկեմ այդ կոստյումը, որ քեզ է տվել։ Հիմա կգամ։ Ուրեմն թաղամասում շրջող լուրերը ճիշտ են։ Էլի հետապնդում ես։ Դու ինձնից ինչ ես ուզում։ Ոնց թե ինչ եմ ուզում։ Լավ գիտես, որ զգացմունքներ ունեմ քո հանդեպ։ Իսկ դու դեռ Սարոյի ետևից ես ընկած։ Ջուզեպի, դու պիտի մոռանաս Սարոյին, հասկանում ես։ Նա 40-որից քրոջը թե ամուսնանում։ Իսկ դու ինչ գիտես։ Մարիզելան Սարոյի հետ չի ամուսնանա, չի ամուսնանա, պարզ է։ Ու հանգիստ թող ինձ։ Ես քո մասին չեմ էլ մտածում։ Ուղղակի հավատես չի գալիս։ Չնայած խեղճ կարբոնեն մահանալուց առաջ ասել էր ինձ այդ մասին, ասել էր, որ Կալիգարիսը մարդասպան է։ Իսկ այդ կարբոնեն չէր ասել, որ որոշել է հյուրանոցը Վիտոյիս վստահել։ Չէ, Կրոչիֆի, մորս հիշատակով եմ երդվում, Վիտոյի մասին ոչինչ չէր ասել, բայց հիմա պարզ է, որ ինձ է վաճառել, որովհետև պիտի դառնայի, այսինքն պիտի ձեր ընտանիքի լիարժեք անդամը դառնամ։ Գլուխս ցավում է, Սոֆի, ուզում եմ տուն գնալ։ Բայց ինչու՞, Ջուզեպի, ախր նոր եկա, արի մի քիչ էլ մնանք։ Լավ, բայց շատ քիչ։ Կրոչիֆի, դուք ինձ հյուր չեք եկել, ոչ էլ դու, Սարո, եկեք գնանք իմ պիցերիա էս առիթը նշելու։ Այո, ճիշտ է, ենտեղ են նաև Կարմելոն ու Ասունտան, նրանք արտակարգ երգում են։ Հա, ինձ վրա հույս չդնեք։ Բայց ինչու՞, վերջ տուր Ջուզեպի, այդպես չի կարելի, ուրախ ու ջերմ ընտանեկան երեկո կանցկացնենք։ Այդպես, կամաց։ Ֆրանկո։ Բարև, մամ։ Ինչ կասես։ Դե, եթե հաշվի առնենք, որ կենսական ֆունկցիաներդ վերականգնելու համար 6 ամիս պիտի բուժվեիր, կասեմ, որ հրաշալի է։ Մի չափազանցիր, այնպես չէ, որ վազում եմ արդեն։ Մի հուսահատվեք, ձեր ապաքինումն իսկական հրաշք է լետենանտ։ Պիտի խոսենք։ Գտել ես նրան։ Պիտի ապագայիդ մասին խոսենք։ Դե, Էդվիջե, դուրս արի, չես երևում։ Դե, Էդվիջե, քիթը դուրս անիր։ Ինչի՞ ձեզ ամաչում։ Բորենիներ, գիշատիչներ, տականքներ։ Էդվիջե, դուրս արի, մի թաքնվի։ Իսկ դուք ինչի եք սպասում, վրընդեք այդ քոսոտներին։ Լավ, տիկին։ Ինչպես եք ձեզ թույլ տալիս, չէ՞ որ մամուլից ենք։ Ի վերջո ազնվական կինես։ Հեռացեք։ Հեռացեք, հեռացեք այստեղից։ Ինչ եք անում։ Ուզում են ջրել մեզ։ Ինչ է խելագարվել եք։ Հեռացեք, կորեք այստեղից։ Քոսոտներ։ Չեմ հասկանում, ինչու ես այդքան խուսափում մամուլից։ Իսկ արդացել ես ինչ են գրում։ Ծանր հարված Լիդոլի գուրեի վերնախավին, Վարդերի մարդասպանի կինը բարեգործությամբ էր զբաղվում։ Բարեգործական ընկերության նախագահն ամուսնացած էր Վարդերի հրեշի հետ, տիկին Կալիգարիսն ու կեղծավոր վերնախավը։ Բավական չէ, դու իմ փոխարեն չէիր զայրանա։ Այսօր շատ լարված եմ, մի ուրիշ օր կխոսենք։ Ողջ կյանքում ճանաչել եմ բարձր պահել հեղինակությունս, բայց պարզվում է, որ այդ գրողի տարած ամուսինս մարդասպան է, Վարդերի մարդասպան, թող որ այր վիտժողկում այդ տխմարը։ Արի ճիշտը խոսենք, քո ամուսինը իսկական տխմար էր։ Ենթադրում եմ, որ ինձ շատ վատ նորություն ունես հայտնելու։ Չէի ուզենա կրակի վրա յուղ լցնել։ Խոսիր, ես քո այդ տխմար սիրուհու Ալիչեր ավելի նման չեմ, խնդիրներին դիմակայել գիտեմ։ Ամուսինդ վերջերս նոր կտակ է գրել, որով ամեն ինչ իր ապորինի որդուն Ֆրանկո Բենմոնտեին է թողել։ Ինչ։ Նոտարների չին էր եկել տեղեկացնելու։ Անհնար է, այդ վիժված Կոսվալդոյի փողերը հորս փողերն են եղել։
Ես դա թույլ չեմ տա։ Այնպես արա այդ կտական հետանա։ Կաշառիր այդ հիմար լերիչին, ինչ գնով է լինի։ Կանես։ Կանեմ։ Շրտներ կտմաքրիր։ Մեր վերջին հանդիպման ժամանակ ասաց, որ իր ողջ ունեցվածքը քեզ է կտակել։ Դու նրա միակ ժառանգն ես։ Ինձ պետք չէ այն մարդու փողը, որ կործանել է կյանքս։ Կխոսենք, երբ կտակը կարդան։ Չէ, արդեն խոսեցինք ու էլ չենք խոսելու։ Լավ մտածիր։ Կարող ես բարեգործություն անել։ Ման, բավական է։ Այդ փողերից արյան հոտ է գալիս, միայն այդ մտքի սիրտս արդեն խառնում է։ Ուզում եմ քնել, ինձ մենակ թող։ Անկողինը ուղեմ ու գնամ։ Գնա, ես կանեմ։ Ինքս, ուզում եմ մենակ մնալ։ Սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ եմ սիրում, մամ։ Բարի գիշեր։ Սիրում եմ քեզ։ Մնաս բարով հոգիս։ Քեզնից հրաժարվելն ամենածանր փորձությունն է, որին ենթարկում է ինձ կյանքը։ Բայց պիտի հաղթահարեմ։ Մարիզելլա։ Մարիզելլա։ Էհեյ, վերջապես արթնացար։ Ժամը 10-ն է։ Մոռացել ես, որ այսօր պետք է եկեղեցի գնանք։ Եկեղեցի? Ինչի համար? Սարու, հերիք է կատակես, ես պատրաստ եմ։ Դու իջիր, ես 5 րոպեից ներքևում կլինեմ։ Մարիզե։ Ինչ? Սիրում եմ քեզ։ Ջուզեպինա։ Պաստորեն շուտ է դուրս եկել։ Ահա ձեր պատասխանները։ Շատ երիտասարդ ես։ Հուսով եմ, հայրն իրեն սրիկը այդպես չի պահի։ Ես էլ եմ հուսով։ Բանկի կառավարչի հետ հանդիպումը չեղարկվել է։ Ոնց կարող է նման բան լինել։ Իսկ երբ կարող է պարոն կառավարիչը բարեհաճել հանդիպել ինձ հետ։ Ասաց երկու ամսից, տիկին։ Երկու ամսից։ Ինչ է կատակեք անում։ Ոչ, տիկին։ Չէ, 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 մի րոպե սպասեք, մի րոպե ինձ լսեք։ Հյուրանոցի վերակառուցման աշխատանքներն ամենաուշը երկու շաբաթից պիտի սկսենք, եւ նա դա լավ գիտի։ Չգիտեմ ինչ ասել, տիկին։ Ինչպես թե չգիտեք ինչ ասել։ Իսկ ես լավ գիտեմ, թե ինչ պիտի ասեմ։ Բոլորդ գրողից ծոցը կորեք։ Բոլորիս գրողից ծոցն ուղարկեց։ Զանգիր պարոն Դոտին։ Հիմա ինչ անեմ։ Նրանք պիտի հերթ կանգնեին։ Բանկերը պիտի հերթ կանգնեին ինձ վարկ տալու համար։ Բարև Սոֆի։ Դու ինչ ես անում այստեղ։ Ո՞վ է քեզ ներս թողել։ Ինձ ասացին, որ աշխատասենյակում ես։ Ջուզեպի, ինչ է եղել։ Ջուզեպի, միա ինչ ասես, թե փորձանքի մեջ ես ընկել։ Ես իրոք չէի ուզում, Սոֆի, երդվում եմ։ Ես ինչ է։ Ես ինչ անալիզներ են։ Աստված իմ, 12 շաբաթական հղի ես։ Միա ինչ ասես, թե հայրը։ Սոֆի, Սոֆի, ես եմ մեղավոր, չպետք է տրվեին նրան։ Միշտ մենք կանայքս ենք ամենաբարձր գինը վճարում։ Խեղճ Մարիզելլա, հիմա ինչ ենք նրան ասելու։ Բարկացրիր խեղճ քահանային։ Ինչու, ինչ ասացի։
Երեք անգամ հարցրեցիր, կարելի է արդյոք նշանակված օրվանից 40 օր շուտ ամուսնանալ։ 40 օրը շատ է, չափից շատ է ինձ համար։ Քեզ համար շատ չէ։ Շատ է։ Փողոցի մեջտեղում համբուրվում են։ Այն էլ տիրոջ տան առջև։ Գնանք էստեղից։ Խայտառակություն։ Ուղղակի իրար շատ ենք սիրում։ Դուք ինչ չեք սիրում ձեր ամուսիններին։ Ա Ուրիշների երջանկությունից իրենց վատ են զգում։ Ինչ շոք է։ Քիչ է մնում ուշաթափվեմ։ Շատ լավ, հասկացա։ Ինչ հասկացար։ Որ ուզում ես մի լավ լողալ։ Բայց չէ, որ մեքենան պիտի բաֆոնային հանձնես։ Որ մի քիչ ուշ տանենք, երկիրը շուրջի գա։ Տղեր, կենկոմ գնացեք, տախտակները վերել են։ Դու մեզ հետ չես գալիս։ Հեյ, Պիպո, ցավում եմ, իմացա, որ կինը թերացել է տնից։ Ամենավատն այն է, որ երեխաներին էլ հետն է տարել։ Գիտես չէ, որ ցանկացած հարցում կողքիդ կանգնացեմ, եթե մի բան պետք լինի, անպայման կասես։ Շնորհակալ եմ, Լիբո։ Բարև ձեզ, Տիկին Սոֆիա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Տիկին Սոֆի։ Խեղճ Տիկին Սոֆիան խնդիրներից պրծում չունի։ Կորած եմ։ Կորած! Վերջնուր տեսարաններից լավ գիտես, որ տանել չեմ կարողանում։ Պահ, տեսարան տանել չի կարողանում։ Լսիր, երիտասարդ, մոռացել ես, ինչ խնդիր ունեմ բանկերի հետ։ Շուտով ամեն ինչ կկործնեմ, որովհետև ոչ ոքի չի հետաքրքրում Ռեջինա հյուրանոցը։ Գիտես չէ, այն ժամանակ բանկերները հերթ էին կանգնում դրանս առաջ։ Իսկ հիմա ոչ մի հերթ էլ չկա։ Դա է ճշմարտությունը։ Ուզում եմ իմանալ, ինչ վատ բան եմ արել նման ճակատագրի արժանանալու համար։ Թող են մեկին էլ զանգեմ։ Նա միակ բանկերն է, որին չենք դիմել, վստահիր ինձ։ Քեզ ինչ է, չինարեն պիտի բացատրեմ, հա՞։ Դոտին են զզվելի Ալիչը Ռավելի սիրեկանն է, որն ինձ տանել չի կարողանում, քանի որ իմ պիցերիան իր խանութի կողքին են բացել։ Չէ, սիրելիս, այդպես մի ասա, Դոտին բանկերը նրա համար կապ չունի, սիրու հետ վիճելես թե չէ, նրա համար մեկ է, նրա համար կարևորը փողն է։ Հա՞։ Մեկ է, հա՞։ Ինչ ես ուզում։ Ուզում ես զանգել նրան։ Առ, զանգիր այդ տականքին ու խոսիր։ Այդ գրողի տարածին էլ զանգիր, առ։ Ինչպես միշտ լավատես ես, չէ՞։ Դե իհարկե, հաճույքով կհանդիպեմ Տիկին Ֆիորեի հետ։ Նրա ամուսինը, պարոն Սկիվոն, ոչ միայն իմ բանկի հավատարիմ հաճախորդն էր, այլև հրաշալի ընկեր։ Ուրեմն կարող ենք առավոտյան 10-ին հանդիպել, այո՞։ Իհարկե կարող ենք։ Իմ կողմից շնորհավորեք Տիկնոջը Ռեջինա հյուրանոցը ձեռք բերելու համար։ Երևի հեշտ չի եղել լեզու գտնել Կարբոնեի հետ։ Շատ լավ, պարոն, շնորհակալ եմ։ Առավոտյան 10-ին կհանդիպենք։ Առավոտյան կսպասեմ։ Մտեք։ Պարոն, նոտար Լերիչին է եկել։ Ներս հրավիրեք։ Ներեցեք, պարոն, Տիկին Ռավելն այս առավոտ արդեն 4 անգամ զանգել է, եթե նորից զանգի, ինչ ասեմ։ Ասեք, որ տեղում չեմ, եղավ։ Տեղում չեմ։ Դե, Լուիջի, իրավացի էիր։ Ոնց կարող էի կասկածել քեզ։ Դոտի մասին դեռ ամենասկզբում էիր ասել։ Որովհետև պնդաճակատի մեկն ես։ Ճիշտ է։ Գիտես ինչ կանենք, սիրելիս։ Երեկոյան կգնանք Սան Ռեմոյեն ծովափնյա ռեստորանն ու կընտրենք, լավ։ Հա, հրաշալի երեկո կանցկացնենք։ Տեր Աստված, Տեր Աստված։ Ինչ, ինչ եղավ։ Մոռացել էի, որ երեկոյան պիտի քույրերիս հետ հանդիպեմ։ Բայց ինչու։ Ահա, սա էլ քեզ պատասխանը։ Մեր տանն այսպիսի փոթորիկ է սպասվում։ Ինչ տարօրինակ է, չէ՞։ Ինչը։ Եղանակը։ Դեռ մի րոպե առաջ արևն այնքան ուժեղ էր, որ այրում էր։ Տեր Աստված, ինչ ցուրտ է։ Հիմա կտակացնեմ։ Կարմելո, գիտարդ վերցրու։ Վերցրել եմ, պապիկ, վերցրել եմ, անձրև է եկել, պիցերեն հիմա լիքը կլինի, երեկոյան քեզ ինչ բերեմ։ Այդպես էլ սոված մնացի։ Ոնց թե սոված մնացիր, երեկ ամոն մակարոն կերար ու դեռ սոված ես, հա։ Ինչ անեմ, իսկապես սոված եմ։ Դե լավ, պիցերայից վերադառնալիս քեզ մի քանի կտոր կբերեմ, եղավ։ Եղավ, լավ, չաո։ Քեզ լավ նայր, չաո։ Լսիր, աղջիկ, չփորձես վախեցնել ինձ, դա արդեն շանտաժ է։ Էս 3000-ը վերցրու։
Ու հարցը փակված է, լսեցիր, չերևաս։ Այսքանը քիչ է, այդ սուտը շատ ավելին արժե։ Սա էլ ձեր գինին։ Այսա դիր, պապի, այսա։ Բարև եղբայր։ Լավ մնացեք։ Բարև կարմե, ապրես։ Շատ լավ տղա է մեր կարմելոն։ Կարծում եմ, որ ժամանակն է վերջապես ամուսնանա։ Դե խաղդ խաղա, հերիք է։ Դա քո խելքի բանը չէ։ Արդեն պարտվում ես, տեսնում եմ։ Ինչ է, ճիշտ չեմ ասում։ Բարև բաֆոներ, իր որոշացանք։ Այդպես էլ գիտեի։ Սարո, խոսելու բան կա։ Լավ էլի բաֆո, հետո կասես։ Եթե մազերս հիմա չչորացնեմ, հաստատ թոքաբորբով կպարկեմ։ Մի քիչ ուշ կհանդիպենք, կխոսենք, լավ։ Ուզում ենք խնդրել քեզ, որ մեր հարսանիքի քավորը լինես։ Չաո, բաֆո։ Չաո։ Բաֆոնե։ Հեյ, բաֆո։ Բաֆո։ Ինչ է։ Մոտարի։ Ուզում ենք գրազ գալ։ Ինչի վրա։ Թե ում հետ կամուսնանա Սարոլի կատան։ Գեղեցկուհի Մարիզելլայի։ Հա։ Թե այն մյուսի, որ նորություն ունի։ Դու վրա ես դնում։ Ինչ կասես։ Ես գրաս կգամ, որ ես թաղի բոլոր բամբասկոտ ու չարալեզու բիձուկները մինչև տարվա վերջ։ Առայժմ սիրելիս։ Գժվել ես, կտեսնեն։ Հետո ինչ մեկ է 40 օրից ընդմիշտ ինն ես լինելու։ Հա, բայց 40 օրից։ Աստված իմ, այնքան սիրուն ես։ Մարիզելա, մի քանի ժամից կգամ քո հետևից, պատրաստ կլինես, լավ։ Լավ, մի ժամից կհանդիպենք։ Բարև մամ, այդ ինչ դեմք է։ Ներս արի։ Ինչ է եղել, ես ինչ դեմքեր են։ Ունա դեռ ինձ է հարցնում։ Ես չեմ հրաժարվում, ընդունում եմ իմ պատասխանատվությունը։ Էյ, ձայնը թիջեցրու, չեմ ուզում, որ ամբողջ թաղամասը մեր խոսակցությունը լսի։ Ես Մարիզելայի մասին եմ մտածում։ Ես կճանաչեմ հայրությունը ու կպահեմ երեխային, բայց Մարիզելայի հետ կամուսնանամ։ Նախ հանիր գլխիցդ Մարիզելային։ Ինչ ես ուզում, հա՞։ Ինչ ուզում ես, վերջնականապես կործանել ես խեղճ աղջկան, որի միակ մեղքը քո խոստումներին հավատալն է եղել։ Բայց մենք Սիցիլիայում չենք։ Ճիշտ է, Սիցիլիայում չենք։ Բայց միայնակ մայրը ոչ ոքի պետք չէ, պարզ է։ Նրա կյանքը կործանված է, ինքդ էլ գիտես։ Մամ, խնդրում եմ, օգնիր։ Ես Մարիզելային եմ սիրում։ Լսիր, որդիս, ամենակարևորը պատիվն է, իսկ դու պատվի մարդ ես։ Բայց պիտի մի լուծում լինի։ Միակ լուծումը Ջուզեպինայի հետ ամուսնանալն է։ Ջուզեպի, ինձ նայր, ուզում ես առանց սիրելու ամուսնանամ, հա՞։ Մարիզելային սիրելով քեզ հետ ամուսնանամ։ Սարո, Մարիզելան սիրում է Ջուզեպինային։ Նա քրոջ կյանքը չի կործանի, լավ կանես հասկանաս ու հաշտվես։ Պարզ է։ Եկա։ Ռոզա։ Մարիզելա։ Ռոզա, ինչ է եղել։ Ցավում եմ, շատ եմ ցավում։ Տիկին, ձեզ համար պիցան միշտ անվճար է։
Հայ Մարիզա։ Ինչ է եղել։ Սարոն։ Վիճել եք։ Ջուզեպինան հղի է Սարոից։ Աստված իմ, Ջուզեպինան հղի է։ Սարո, լավ կանես Մարիզելայի հետ առավոտյան խոսես։ Չէ, հիմա պիտի խոսեմ։ Իսկ դու տուն գնա Ռոզա։ Սարո։ Սարո։ Մարիզելա, ինչ եք տեսել։ Այն կողմը գնաց։ Խեղճը լաց էր լինում։ Սարո, փորձանքի մեջ ես ընկել։ Որ կողմ գնաց։ Այն կողմ։ Այն կողմ։ Այն կողմ գնաց Սարո։ Դե լավ, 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 հիմա վերջը որ կողմ գնաց։ Այն կողմ։ Այն կողմ Սարո։ Այն կողմ։ Սարո, հենց նոր Կարմելոն զանգեց ու ասաց, որ Մարիզելան ընտեղ է, քանի որ ինձ չէր կարող խնդրել, նրան է խնդրել, որ կայեր ընտանի։ Ուզում է 12-ի գնացքով Սոլվա մեկնել։ Հիմա 9 անց կես է։ Շնորհակալ եմ, Բաֆո։ Խնդրեմ, ձեր պիցաները, խնդրեմ։ Շնորհակալ ենք։ Մարիզը, գոնե մի կտոր կեր։ Ներիր Կարմե, բայց ախորժակ չունեմ։ Ամեն ինչ լավ կլինի։ Մարիզելա։ Ոնց է տեղը սիմացել։ Մարիզա, լսիր։ Ջուզեպինայի հետ 3 ամիս առաջ եմ եղել, երդվում եմ։ Չափազանց երջանիկ էինք, Սարո։ Այդքան երջանիկ լինելը ճիշտ չէ։ Ինչ ես ասում։ Երջանիկ լինելը դեռ ոչ ոքի չի վնասել։ Մեզ է վնասել։ Շատ արագ մոռացանք Վիտոին։ Վատ վարվեցինք, նրա հիշատակն անարգեցինք։ Չէ։ Այդպես մի ասա, Մարիզա, մենք նրան չենք անարգել։ Ջուզեպինան քո երեխային է սպասում։ Ոնց չես հասկանում, որ մեր սերը դեմ է բնությանը։ Աստված է ամեն բան որոշում։ Մենք նրա դեմ անզոր ենք։ Սարո, սիրում ես ինձ։ Եթե սիրում ես, ամուսնացիր Ջուզեպինայի հետ, մոռացիր ինձ։ Չեմ կարող մոռանալ քեզ։ Երջանկացրու Ջուզեպինային։ Նա քեզ ավելի շատ է սիրում։ Դա ճիշտ չէ։ Դու լավ հայր կլինես, Սարո։ Մնաս բարով։ Քեզ էի փնտրում։ Ներիր ինձ, ներիր, ինչ անեմ։ Մարիզե, ասա, ինչ անեմ, խնդրում եմ, ասա։
Մարիզե, հաճախ եմ հիշում քեզ, ուրախ ենք քեզ և Սարոյի համար։ Երբ եք ամուսնանում։ Պատկերացնում եմ քեզ խորանի մոտ, ջերմակ քողով, շատ սիրուն կլինես։ Հասցես բացիկի վրա գրված է, ճիշտ է, հարսանիքիդ օրը ներկա չեմ լինի, բայց գոնե տարոսիկ կուղարկես։ Համբուրում եմ, քո Ջովաննա։ Հուսով եմ այդ տականքը կֆինանսավորի հյուրանոցի վերակառուցումը։ Գեղեցկուհիս, վերջապես հասանք, այսօր լավոր է լինելու։ Դա աստված։ Օգնեք տիկին, խնդրում եմ, ես հղի եմ։ Հեռու գնա, մի զզվեցրու, գնա, գնա։ Գլխիդ փորձանք կգա, տունդ կայրվի, փողերդ էլ կգողանան։ Մի րոպե կներես։ Թող նրան։ Չէ, մի րոպե, հիմա քեզ 5000 լիրա կտամ, դե վերցրու։ 10000։ Ինչ ես անում, ոչ մի բան էլ մի տուր։ Նման հարցերում պիտի համբերատար լինել։ Գրոլ է, մի րոպե սպասիր։ Նման հարցերում պիտի ինձ լսես, որովհետև սա լուրջ հարց է։ Ահա, սա էլ քեզ 10000 լիրա, իսկ հիմա անեցքդ հետ վերցրու։ Անեցքդ հետ վերցրու։ Այսօր գործդ հաջող կլինի։ Ամեն։ Ամեն, գնանք։ Ամեն։ Հա, հանգստացար։ Նման բաների հետ հանակ չեն անում։ Հրաշալի նախագիծ է, պարոն։ Շնորհավորում։ Ուրախ եմ, որ հավանեցիք, որովհետև բոլոր մանրուկների վրա աշխատել եմ։ Երևում է, երևում է։ Դե ինչ, պարոն, վերակառուցումը կֆինանսավորեք։ Կարող եմ, բայց ռիսկերը մեծ են։ Լավ էլի, պարոն, ի՞նչ ռիսկ։ Թող խոսքն ավարտի։ Տեղյակ եմ, որ Լիդո Լիգուրեի բանկերից ոչ մեկը չի ցանկացել ռիսկի դիմել։ Ճիշտ է, որովհետև կին եմ ու դեռ մի բան էլ հարավցի։ Սոֆիա, թող խոսքն ավարտի։ Ներեցեք, ներեցեք, պարոն։ Շարունակեք։ Չեմ ուզում ավելորդ երկարացնել։ Նախագիծը կֆինանսավորեմ, բայց մի պայմանով։ Ինձ համար այդ պայմանը սկզբունքային է։ Այդ պայմանը կախախանի պես մի բան է, իսկական ծուղակ։ Դա մեր միակ հնարավորությունն է, Սոֆի։ Չէ, բայց դու լսեցիր ինչ ասաց։ Եթե 6 ամսում Ռեջինա հյուրանոցի վերակառուցման աշխատանքները չավարտենք, բանկը հյուրանոցը կտանի, հասկացա՞ր։ Հա, հասկացա, բայց նա ուզում է երաշխիք ունենալ, որ հյուրանոցը հաջորդ սեզոնին կբացվի, ու բանկը ետ կստանա իր գումարը, այդքան բան։ Հա, բայց դու ինձ ուրիշ բան էիր ասել։ Հա։ Չէ։ Ես որտեղից իմանեի, որ Լիդո Լեգուրեյում այդքան շատ ռասիստ կա։ Հիմա գիտես։ Դե լավ, արի Լիբորիոյի մոտ գնանք, ուզում եմ տեսնել 6 ամսում կհասցնենք ավարտել, թե չէ։ Իմ խոսքը հերիք չէ։ Ուզում եմ խոսել Լիբորիոյի հետ։ Ինչ վատ բան կա դրանում։ Ոչ մի բան, գնա խոսիր, հետո կհանդիպենք Սոֆի։ Գրոլե։ Չաո։ Վերսուր գրոլերո։ Ահ, աստված իմ։ Մտեք։ Բարև, եկա տեսնեմ ոնց ես։ Լուիզելլա, այ քեզ անակնկալ։ Կարծում եի թե բաժանվելուց հետո հեռացել ես Լիդո Լիգուրեից։ Ոնց կարող էի առանց քեզ տեսնելու գնալ։ Ամեն ինչ կարքին է։ Ամեն ինչ շատ զվարճալի է։ Լիդոյի բնակիչները, որ նախկինում ինձ տեսնելիս փախչում էին, քանի որ դատավոր Լայգուելիայի կինն էի, հիմա լրիվ փոխվել են։ Իսկ այսօր նամակ եմ ստացել այդ հիմար Էդվիջե Կալիգարիսից։ Էդվիջեից։ Ճիշտ այդպես։ Կանանց բարեգործական միության նախագահը վտարում է ինձ, որովհետև այնտեղ բաժանված կանայք հարգի չեն, բայց ինքը, որ մարդասպանի այրի է, ոչ մի խնդիր չունի։ Բայց մենք միշտ էլ իմացել ենք, որ Լիդո Լիգուրեն կեղծավորների ու ռասիստների բույն է, չէ։ Հա, իրականում ուզում եմ փոքրիկ նվեր անել մեր քաղաքին։ Եթե ուզում ես դեռ ոստիկան խաղալ, կարող ես նախքան դուրս գալդ մի փոքր զվարճանալ։ Ինչ է սա։ Ապացույց, որ նախկին ամուսինս կաշառակեր է եղել։ Գրեթե բոլոր դատերի համար կաշառք է վերցրել, այդ թվում եւ աննասպադայի գործի։ Քո Ջովաննան իր ծննդյան վկայականը վերցրեց։ Բայց այստեղ նաև գինեկոլոգի ու մանկաբարձուհու կեղծ վկայություններն են։ Կարծում ես հնարավոր է ինչ-որ բան անել նախկին ամուսնուցս գողացած էս փաստաթղթերով։
կարծում եմ պիտի անելիքներս վերանայեմ։ Լիբո համոզված ես։ Այնպես չլինի, որ վերջին պահին ինձանակ ընկալի բերեք։ Տիկի Սոֆի, ժամկետները սեղմ են, բայց կհասցնենք։ Ֆելիչի, պիտի ուշադիր հետևեք, որ բանկի վճարումները ճիշտ ժամանակին արվեն։ Տիկին Սոֆիա, վճարումներն անշուշտ կարվեն, եթե իհարկե նշված են պայմանագրում։ Պարզ է, որ պայմանագրում վճարումները նշված են, բայց հաշվապահը դուք եք, չէ՞։ Ա, իհարկե։ Ուրեմն հաշվեք, ձեր գործը դա է։ Ֆերլիտո, մի կարևոր բան էլ կա։ Եթե մեր բանվորները հավելյալ աշխատեն, կարող եք գնան արհմիություն ու բողոքեն։ Տիկին Սոֆի, դրա համար մի անհանգստացեք։ Ձեր աշխատողները ձեզ շատ են սիրում, ու եթե պետք լինի աշխատել, առանց ժամացույցին նայելու կանեն դա։ Լավ, պարոնայք, դուք իմ հենարաններն եք։ Այս բոլոր տարիների ընթացքում ապացուցել եք ձեր նվիրումը, երբեք ինձ հուսախաբ չեք արել, այնպես որ եկեք ձեր ձեռքի տանք ու գործը միասին ավարտին հասցնենք։ Լավ։ Անհոգ եղեք, Տիկին Սոֆի, հուսախաբ չենք անի։ Շնորհակալ եմ։ Հանգիստ եղեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Պիպո, ինձ լսիր, ես ու դու առավոտ շուտ կգնանք ու միանգամից բոլոր ջրագծերը կստուգենք, եղավ։ Հա, առավոտ շուտ կգանք։ Ալո, կներեք, Տիկին Ֆիորենե, կարող եք ճարտարապետ Գրոլերոին փոխանցել։ Պարոն Գրոլերոն այս պահին տեղում չէ։ Իսկ երբ կարող եմ խոսել։ Ճիշտն ասած, նա մի ժամ առաջ է դուրս եկել։ Ոնց թե մի ժամ առաջ, ուր է գնացել։ Ինձ ոչինչ չի ասել։ Բարի գիշեր, Տիկին։ Բարի գիշեր։ Ախ, Աստված իմ։ Կարծում եմ ստացվեց, պարոն, հուզմունքից ձայնը դողաց։ Լավ է, շնորհակալ եմ, Կարլա, շնորհակալ եմ։ Բարի գիշեր, պարոն։ Բարի գիշեր։ Չաո, մայրիկ, Ջովաննա, սուրճդ։ Առաջին աշխատանքային օրս է, չեմ կարող ուշանալ։ Գոնե մի բան ուտեիր։ Մարիզելա։ Բարև, Ջովա։ Ինչ ես անում էստեղ։ Քո կարիքն ունեմ, պիտի ամեն ինչ զրոյից սկսեմ։ Բարով ես եկել։